Բարերեկո, հարգելի ներկաներ, սիրելի հյուրեր, հարգարժան բարեկամներ, այսօր մեծ տոն է, մեծ տոն երկու ողորմների որոնց ծաղկել ու շատ գեղեցիկ բույն է կազմել, այսօր մեր ծաղիկների տոնն է, ողջունում եմ ձեզ, ողջունում ձեր հիանալի տրամադրությունը, որ երջանկության շեմին կանգնած մեր սիրահարներին, այսօր գեղեցիկ հանդիսությամբ պետք է ուղեկցենք նոտքյան։ Այո, հայեցի և ավանդական բոլորիս կողմից սիրված այս հրաշալի ուրախությունը Արաքելյանների և Սողոյանների ընտանիքներում 2019 թվական հուլիս ամիս 7-րդ օր հարցահանդես Գուրգեն և Սուսաննա միություն և ահավասիկ մենք բոլորս հավաքվել ենք այս միության ուրախությանը, մենք բոլորս հավաքվել ենք շուքով ու շաքով նշելու, մեծ տոնախմբություն սարքելու և հիշարժան դարձնելու այսօրվա հարցանյաց հանդեսը, ինչպես տեսնում եք հարգելի ներկաներ, մեր գլխավոր սեղանը մեր դատարկ է և դեռ պետք է համալրենք մեր շարքերը, ուստի եշտապով հարցանյաց սրահրավիրել մեր այսօրվա գլխավոր զույգերին, բնականաբար բոլորից բարձր ու բուռն ծափերի ներքո, նախ բոլորս ծափարենք, ողջունենք ինքներս մեզ, այնուհետև ծափերը թող լինեն շարունակական, քանզի դրանք հնչելու են մեր այս գեղեցիկ բնջույթի գլխավոր զույգերի մասին։ Անչափ ուրախ է ու մի քիչ հուզված, ամուսնացվել են որդուն շատ սիրած, հիմա թողներ զգան, ձեր առջև կանգնեն, ձեզ հետ միասին ուրախ կերպ անեն, աչքերդ լույս լինի, մեր սիրելիներ, անգին Հեսայի, անգին ծնողներ, բոլորս միասին բարձր ծափարենք և դիմավորենք, տերևիկին Արաքելյաններ, Ալեքսան և Շուշաննա, բարձր ու բուրան սիրով, ամեցեք։ Год любви и встретились с заповедной оборви. Полюбите, полюбите, платье красное купите, год любви, век любви. И разбудится нос и не Արգետերկաներ, նրանց համար էլ այսօր մեծ տոն է, իրենց աղջիկը հարսի շորով է, մարդի են տալիս սիրած բանիկի, ու օրհնությունը զույգ ծաղիկների, դե թող նրանք է, դեր զգան միանան, մեր հեզ հարսիկի, պապան ու մաման, բոլորս միասին բարձր ծափարենք և դիմավորենք տերևնիկին Սողոյաններ, Դավիթ և Սիլվա, սիրով, ամեցիկ։ Все желания исполнены между людьми, да будет год любви. Ночевала неистребимым. Դեպի պերսոնալում ենք սիրելի ծնողներ, աչքերը թող լույս լինի։ Հենց դուք այսօրվա կարևոր զույգն եք, ընտրել են ձեզ հենց հարսը և Հեսան, դու նրանց տոնի ազատ մաշին ես, իսկ դու հարսիկի քույրիկն անման, դե ծափարենք մենք նրանց պատվին, հարսնակրոջը ու մեր ազատին, և այս պահին բարձր ծափերի ներքո դիմավորենք Արմեն և Աքսանա, սիրով։ Música no discrimina a nadie, así que vamos a eso mueve, y al ritmo como los tiene, con música que mantiene, el mundo nos quiere, me quiere, eso mueve, y al ritmo como los tiene. Ավելի բարձր ծափերը նշում մեր ազատներին, ասենք աչքերը դույս լինի և տարոսը ձերը։ Ծափերով։ Զույգերի համար մեծ դիրքում ես, ու բարձր հնչում աշտոնդ քավոր, ըստ ավանդույթի դու սրբություն ես, կլինի հարսանիք առանց քեզ հավոր, չի լինի հաստատ մենք համոզված ենք, սնտրենք ներս եկեք, մտեք, համեցեք, բոլորս միասին բարձր ծափարենք և դիմավորենք մեր հարգարժան Թավորին և նրա տիկնոջը։ Դիմավորենք, տերևիկին Տոհարյաններ, Արարատ և Մարուսյա, համեցեք։ Տեսնիք պերսոնալում ենք, սականում ենք, որ ձեր հավանությունը հարատներ լինի։ Ահա և պահն է եկել կարևոր, այս հավաքույթին դուք եք մեղավոր,
եկեք հոտնկայս մենք դիմավորենք, շեպիտով պատենք ու ծապարենք, դες մտեք իրար կողքի կանգնած, մեր հարս ու պեսա, ձեր ձերքից բրնած, բոլորս միասին մի մարդու նման, բարձր ու բուրը ծապրի ներքո, դիմավորենք այս գեգեցիկ հրջույքի արքայատն և արքայատները, Գուրգեն և Սուսաննա, սիրով, ծապերով, Ես պետք է խնդրեմ, որ ձեր ծապերը չդադարեն, հակառակը նրանք լինեն շարունակական, քանզի նրանք հնչում են մեր գեղեցիկ, զույգի գեղեցիկ երգան պատին, ևս մեկ անգամ, բոլորս միասին, բայց այս անգամ շատ ավելի բարձր, յուրահատուկ ծափորոշումներ, մեր նորաստազույգի, ծափերով, աչքերատուկ։ Եվ երկա պահը, որպեսզի մենք մեր ուշադրությունը սևերենք դեպի կենտրոն, այսինքն պարահրապարակ, որտեղ մեր նորաստատները կվայելեն իրենց կյանքի համատեղ առաջին սիրով այսը։ Բնականաբար պետք է խնդրեմ, որպեսզի բացի մեր նորաստատներից բոլորս զբաղեցնենք մեր տեղերը։ Շնորհակալ եմ։ Հարգելի ներկաներ, ևս մեկ անգամ բարձր ծափեր մեր գեղեցիկ զույգի համար, կյանքի ճամփա, փոխիչ թիմի սիրով լեցում։ Եվ զույգերին թող տանտիվ երջանկություն և հարցանյաց այս մեծ պահի բարձր ծափեր հնչի մեր գեղեցիկ զույգի պատվի։ Ծափերով։ I found a love for me. Darling, just dive right in. Follow my lead. I found a girl, beautiful and sweet. I never knew you were the someone waiting for me. 'Cause we were just kids when we fell in love, not knowing what it was. I will not give you up this time. Darling, just kiss me slow. Your heart is all I own, and in your
Բարև քեզ ուզես, ծանոթ անծանոթ ինձ սիրելիներ, փողան կարելի դառնա կարելի, աշխարհում համայն ամենքիս համար, դառնա կարելի վաղն ու հենց հիմա, դառնա կարելի մեկ բառով բարև, հարգելի ներկաներ, եկեք լսենք մեր բաժակները, ասենք միմյանց բարով տեսանք, ինչպես խփել ու խմել են մեր լուսահոգի պապերը, ցանկանանք մեկս մյուսից ուրախ քեֆին վայել տրամադրություն, բարի եկեք բարով տեսանք։